Amerika'nın konuşacağını açmak bu karar belli süreli dönemde var ekranlardan, dışlanmaktan, normal bu mekran açıp dağsak, zahil zahil karar ve kusurundan sigel. Aç kolunu hoş bekleyin. Zahil. Zahil kolunu can açmış olurdu. Kovosyan. Ağabeyi, Joey Garip. Geçmeyazım, Zahil'in. Yif Babayan'ı, yif Koçayan. Garip. Garip. Sen Baskan'ı Andrihan'ı kim olacak? Çok can açıp. Koç, çok can açıp. Bu harap belirtimlere normal, dışlanmıyorsun, bağırıklanmıyorsun, çıkar. Çıkar. Yani dışlanmıyorsun, çıkar. Hayır, bağırıklanmıyorsun. Araç arkumen, ben de laynamene, yüzde sahiline suyu doğru bir araç yok sen. Ben hangi yiğit, bu lakla, asen borca, şart zavranan bir yiğit ama yevan hastanan bir yiğit varsa, doğru ve de kaldığımı bu artaki, nakli, heramanları General Leytenant Samvel Andrani Divabayanı çeyir kavur, ոչ մի առաջություն ունենալ, վեր նշված երկու մարդկանց հետ, որոնք Էջմիածնում դնակին, որոնք ճանաչում են։ Որաց ասեմ, որ նաև ճանաչում են Հրաչմայինյանը, որտեղ նաև Էջմիածնից։ Եվ ես իմ նախկին ուսուցումները ասել եմ Աֆրիկայի նամականություն եւ հրավիրել եմ, ասել եմ, որ չի կարող ոչ մի կերպ նա գործում ունենալ։ Պողոսյան Արմենի ընդհանրապես ես չեմ տեսել շտաբում, ոչ մի անգամ, Բաղդասարյան Սանասարին տեսել եմ հայտերություն, Գաբրելյան Սանասարին տեսել եմ, նա ազատամարտիկների եմ դեղ առանձ է կունկա, այցելում էր էտեղ ազատամարտիկների։ Եվ առնչվել եմ ընտրական գործընթացի ժամանակ Գաբրելյանի հետ, որովհետև նա մեր Գրիգորի Դեռնյուղի բնակիչ է, եւ այնտեղ մենք հանդիպում ունեինք անցկացնելու կազմակերպական խնդիրներով այդ ընթացքում։ Եվ նաեւ ասեմ, որ մի անգամ այցելել եմ իրենք մեր նախընտրական շտաբ, Պողոսյան Արմենը եւ Զաբրենյան Սանասարը սկզբում առաջին անգամ, եւ Պողոսյան Արմենը ինձ ասաց, այնտեղ ուղղակի տեղամասերի խնդիր կա, խոսում էինք, ինքն ասաց, որ ես ասաց ինչու ժամանակին չեն գանք, եթե համասեն դերսնեիք, ասաց, որ մենք Վրաստանում ենք եղել, դրա համար չեն կարող ացել, դա դե իսկ բնականաբար չհարցրեցի, ինչեր են հետարշկում, իրենք ինչ են գնում Վրաստան կամ ինչ հարցերում դնանում։ Այդքանը, այդ մասով, իսկ Սանասարի հետ շատ ենք առնչվել այդ ընթացքում, մինչև իր ձերբակալությունը, ձերբակալության նախորդ օրերին ինքը այցելել է 8-6 ժամանակ մեջ տա եւ ասել է, որ իրեն Երևանի Երևան Սևան հայրում կանգնեցել է եւ խոզարկություն են անցկացրել։ Եթե ես դա կապեցի ճիշտ ասած ժրարատի դեպքերի հետ, այդ ընթացքում մի քանի դրամից առաջ ժրարատի դեպք է եղել եւ այնտեղ այցելով բոլոր մեքենաները նկարահանվում էին։ Ես մտածեցի, որ այդ առումով կլինի եւ դրա առաջության արդեն իմացա, որ իրեն ձերբակալել են, այցելեց մեզ մոտ երկրներից մեկը, ես իր տղան Անդրանիկը եւ Աշոտը, ճիշտ ասած ազգանունը չգիտեմ Աշոտին, եւ ասաց, որ ձերբակալել են։ Ես զանգեցի պարոն Բաբայանին, ասի պարոն Բաբայան, մեր կողմնակիցներից մեկի ձերբակալել են, ինքը ասաց, որ լավ են արել, եւ այդպես մեր խոսակցությունը ավարտվեց։ Հետո ճիշտ ասած իրենք խնդրեցին, որ ես անպայման իրենց ասեմ, որտեղ եթե ֆոն շտաբ ուսում էին գնա, ես մտածեցի մարդեն ակտիվիստներ բռնել են, ոչինչ որ կազմակերպական խնդիրներ կամ դրամի հետ կապված խնդիրներ կան, ես օգտվել եմ դեղ ասել եմ իրենք գնացել են։ Բայց ճիշտ ասած երբեք չէի մտածի, որ նման իրավիճակ ստեղծվի, որովհետև նաև ինձ հարց են տվել, արդյոք պարոն Բաբայան հետ իրեն չիացի, պարոն Բաբայան ես ասել եմ, Էջմիածի չի եկել, եթե գար, առաջինը ես կիմանայի, որտեղ պարոն Բաբայան ես բառացի ճանաչում, ու մենք շատ բարձր կարծիք իրեն մասին, ես մտածում եմ կարծիքանց երևի 10 միլիոն հայերը, որոնք ապրում են աշխարհում, որոնք գիտեն, որ է պարոն Բաբայանը։ Այսինքն, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Այո, այդ հանդի, հա, ես ասեցի պարոն Բաբայան, Սանասարի ընկերն է ուզում ձեզ տեսնել, ասես թող ներս գա, ես նոր բացեցի Սանասարի ընկերը ներս անդեք, ես պարոն Բաբայան ասեմ, դու դուրս եկեք։ Նա
ինձ համար զարմանալի է, որ այնտեղ պարոն Բաբայանի վերասենյակում կամ կաբինետում եղել է գաղտնալսում։